Համաձայն Հայաստանի Հանրապետության դատական օրենսգրքի 80-րդ հոդվածի, դատական նիստին դատավորը մասնակցում է սահմանված ձևի պատմությանով, որը նրան տրամադրվում է անվճար։ Պատմությանի նկարագրությունը հաստատում է դատարանների նախագահների խորհուրդը։ Դատարանների նախագահների խորհրդի 2007 թվականի հոկտեմբերի 16-ի թիվ 15L որոշման համաձայն Հայաստանի Հանրապետության առաջին ատյանի դատարանների դատավորի պատմությանը լայն ձևվածքով երկար թիկնոց է, կարված բարձր որակի ատլասե կտորից, սև գույնի, շատ քիչ զգալի նուրբ փայլով, քիչ ճմրթվող, որի պարանոցը ձևավորված է տղամարդու վերնաշապիկին բնորոշ տիպօրինակ փոքր օձիքով, սև թավշյա, բարձրորակ, խիտ հյուսվածքով գործված կտորից։ Պատմուճանի փողկապային մասը ծածկված է ճերմակ ժանեկավոր եզրակալով, կարված նուրբ սպիտակ բնական մետաքսե կտորից։ Տղամարդ դատավորները պատմուճանը գրում են վերնաշապիկով և փողկապով, իսկ ին դատավորները ազատ ոճի հագուստով։ Պատմուճանի թևքերը լայն են ու ազատ, եզրերը ձևավորված են 15 սանտիմետր լայնությամբ, սև թավշյա թևքածալերով։